Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականն է, այսօր 5 ապրիլի օրը շաբաթ, բարի երեկո։ Նպաստել անասնապահությամբ զբաղվող համայնքների ներառական և կայուն գյուղատնտեսական աճին, բարձրացնել մասնավոր հատվածի արտադրողականությունն ու մրցունակությունը արտահանման շուկաներում։ Այս նպատակների իրականացումն է ընկած անասնապահության զարգացմանն ուղղված հայ-ավստրիական ծրագրի հիմքում։ Խաչաղբյուր գյուղում պաշտոնապես բացվում է ֆերմեր վերամշակող Պետրոս Պետրոսյանի հիմնած առաջատար ֆերման։ Որակյալ կաթ մթերելու խնդրին բախված ֆերմերը որոշել էր սեփական օրինակով ցույց տալ, ինչպես կաթ արտադրել։ 2021 թվականին ռազմավարական զարգացման գործակալության անասնապահության զարգացում Հայաստանում հարավ-հյուսիս 2 ծրագրի աջակցությամբ սկսել էր ֆերմայի շինարարությունը։ Ծրագրով ֆերմերին տրվել էին շինանյութ և սարքավորումներ, նաև եվրոպական երկրների փորձն ուսումնասիրելու հնարավորություն։ Պետք է անասնաֆերման համալրեինք բարձրակետ անասուններով։ Դրա համար մեզ նորից օգնության հասավ ռազմական զարգացման գործակալությունը, արտասահմանյան մի քանի շրջայց ենք ունեցել, փորձի փոխանակում, հետագայում այնտեղից ներկրել ենք անասուններ, սիմենտալ և մոնբելյար տեսակի, Ֆրանսիայից և Ավստրիայից։ Կենդանիները հարմարվել են տեղի պայմաններին և արդեն երկրորդ սերունդն են տվել։ Կաթնատվությունն էլ արդարացրել է ֆերմերի սպասելիքները։ Դրսից բերած հղի երինջներից արդեն լավ հորթեր ենք ստացել։ Մեր ունեցած սերունդից արդեն սերունավորված երինջներ ունենք։ Միաժամանակ ասեմ, որ ներկրված հղի երինջներից մենք առաջիցին մի լակտացիայում 5000 լիտր կաթ ենք ստացել։ Անասունները ազատ պահվածքով են պահվում, իրանք շատ իրանց հրաշալի են զգում։ Առանձնահատկություն չկա, այս պահվածքը ավելի հեշտ է, քան մեր ավանդական պահվածքը։ Անասնապահության զարգացում Հայաստանում հարավ-հյուսիս 2 ծրագիրը ֆինանսավորում է ավստրիական զարգացման գործակալությունը։ Գեղարքունիքի մարզում 3 առաջատար ֆերմա է հիմնվել գործընկերությամբ էկոնոմիկայի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունների, մարզպետարանի և տեղական ինքնակառավարման մարմինների։ Անասնապահության որպես գյուղատնտեսության առաջատար ճյուղի զարգացման գործում մեծ է անհատ ձեռնարկատերերի դերը։ Մենք գործը հեշտացնողի դերում ենք։ Տեղի ֆերմերները կառավարության աջակցության ծրագրերի միջոցով հնարավորություն ունեն յուրացնելու և տեղայնացնելու Ավստրիայի, Ֆրանսիայի և այլ երկրների անասնապահության ոլորտի փորձը։ Բավականին նորամուծություններ կան և մարդկային գործոնը շատ է քչացել ֆերմերային տնտեսությունում, բավականին պրոցեսները ավտոմատացված են արդեն։ Առաջատար ֆերմաների ընտրության, ֆերմերների ընտրության հարցում շատ կարևոր դեր է խաղացել, թե ֆերմերները ինչ մակարդակով են ներգրաված եղել կաթի կամ մսի արժեշղթաներում։ Օրինակ մեր ֆերմերը, ում հետ հիմա աշխատում ենք, նաև իրենց կոոպերատիվ միջոցներով արտադրում են նաև տարբեր տեսակի բարձրարժեք պանիրներ։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Տաթևիկ Սարգսյանը ներկայացնում է անասնապահության ոլորտի պետական ծրագրերն ու դրանց արդյունքները, ապա ներկաները շրջում են ռազմավարական զարգացման գործակալության ծրագրով անասնաբուժության և արհեստական սերմնավորման ծառայությունների հասանելիության բարելավման բաղադրիչով լուսակունքում ստեղծված անասնաբուժական կետում, որը Գեղարքունիքի մարզում ստեղծված 7 կետերից մեկն է, այն սպասարկում է նաև հարակից մի քանի գյուղերի։ Անահիտ Կարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գավառի ուսուցողական կենտրոնում կազմակերպվել էր ցուցահանդես, որտեղ ներկայացված էին կենտրոնի ձեռարվեստի խմբակների սաների աշխատանքներ։ Ցուցահանդեսին մասնակցել են Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը, համայնքի կրթամշակութային հաստատությունների ներկայացուցիչներ և հյուրեր։ Գեղեցիկի հետքերով խորագիր ներկրում Գավառի ուսուցողական կենտրոնում կազմակերպված ցուցահանդեսը, որում ներկայացված էին կենտրոնի ձեռարվեստի և հագուստի մոդելավորում ու դիզայն խմբակների սաների աշխատանքները գեղեցիկի տարբեր ընկալումներով։ Ցուցահանդեսին հրավիրված էր Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանը, առաջին տեղակալ Գրիգոր Դաշտոյանը, տեղակալներ Գրիգոր Բոշյանը, Մուրադ Մովսիսյանը, համայնքապետարանի համայնքի կրթամշակութային հաստատությունների ներկայացուցիչներ, հյուրեր։ Ուրախ ենք, որ ունեցանք նման հնարավորություն ցուցահանդես կազմակերպելու, քանի որ ցուցահանդեսները հնարավորություն են ղեկավարությանը և հասարակությանը հաշվետու լինելու մեր կատարած աշխատանքով։ Մեր կենտրոնը, ինչպես Գավառում գործող բոլոր մշակութային հաստատությունները, մշտապես գտնվում են մեր համայնքապետանի, համայնքապետ պարոն Գուրգեն Մարտիրոսյանի հոգատության և ուշադրության ներքո, ինչի համար մեր շնորհակալությունն ենք հայտնում նրան։
Ցուցադրվող աշխատանքների ներկայացմանը նախորդեց գեղեցիկի թեմայով բեմադրությունը։ Ուսուցողական կենտրոնի տնօրեն Մարիա Ղասաբողլյանը շնորհակալագրեր հանձնեց վերջին շրջանում մրցույթների մասնակցած եւ մրցանակակիր դարձած սաներին եւ իրենց աշխատանքում բարեխղճություն ու գեղագիտությունը մեկտեղած խմբակավարներին։ Ցուցադրվող աշխատանքներն այցելուներին գրավեցին իրենց գեղարվեստական լուծումներով։ Շատ տպավորված եմ այս ցուցահանդեսից։ Մեծ տպավորություններով գնում եմ տուն։ Հրաշալի աշխատանքներ են, երեխաները կեց են բոլորը։ Շնորհակալ եմ նաև տնօրինությանը, որ նման բան են կազմակերպել։ Շատ ուրախ եմ, որ մեր Գավառ համայնքում կա այսպիսի կենտրոն։ Եվ քանի որ միջոցառումն իրականացվում էր կանանց միամսյակի ընթացքում, Գուրգեն Մարտիրոսյանը շնորհավորանքներ ուղղեց միջոցառմանը ներկա կանանց եւ աղջիկներին։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Մեկնարկել են Գավառ քաղաքի Ազատության փողոցի 4-րդ նրբանցքի հիմնանորոգման աշխատանքները։ Հիմնանորոգումն իրականացվում է Գավառի 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Ծրագրի արժեքը 35 միլիոն 950 հազար դրամ է, որը համամասնորեն տրամադրում են պետությունն ու համայնքը։ Այժմ ընթանում են փողոցի հողային շերտի քանդման աշխատանքները։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Ես հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաճելի հանգստյան օր։